ասենք այս ակումբի շախմատի դասատուն եմ, մոտիկացել եմ իրան իմ հարցերով, սենյակի հարցով, գույքի հարցով։ Մարդը կարճ ժամանակահատվածում առանց խոսք տալու, մեկ շաբաթ հետո կատարեց իմ ասածները։ Ես իրան չեմ էլ ընտրել, ընտրել եմ Լյուդվիգին։ ՔՊ-ի թեկնածու։ Այո, բայց իրան չճանաչելով, բայց հիմա ես այս պահին խորը ցավ եմ ապրում, որ ասենք այս մարդը գործ էր անում, աշխատանք էր անում, մանկապարտեզն է ձրի սարքել։ Որ աշխատավարձից կարծեմ իր հրաժարվել էր, եթե չեմ սխալվում։ Տեսեք, հիմա ստացի մեղադրականով չեմ ասում, թե ինչու չեք ընտրել, ուղղակի հետաքրքիր էր, դուք դրական խոսքեր եք ասում նրա հասցեին, ամբողջ երկրի Փարաքարն էր պես արտահայտվում, բայց ի՞նչն էր պատճառը, որ օրինակ իրեն չեք ընտրել այդ Չեմ ճանաչել ես իրան, որտեվ ես բնիկ ստեից չեմ, 15 տարի է, որ ապրում եմ, գործից տուն, ոնց որ շատ մարդու չեմ ճանաչում, այդպես, դրա համար։ Այս կրակոցների մասով, դեպքի մասով ինչ կարծիք ունեք կամ ինչ վարկած ունեք։ Ոնց որ չհավատամ, որ ինքը, ասենք, դուշման ունենա, այլ այդ եմ ասում, որ դժվար ինքը, ասենք, դուշման ունենար էլի։ Չեմ հասկանում, ուղղակի մութ է, ես էլ մտածում եմ, ոնց կարա սենց լինի, ասենք, բայց այն է մարդու նկարը, որ նայեք, բարիություն ա մենակ, հենց նկարին նայելով։ Հնարավոր է փետրվարին տեղի ունեցած տարօրինալի դեպքերի շարունակությունը լիներ սա։ Չեմ կարծում, դժվար, որովհետև, ասենք, ինքը նայեք, եթե թեկուզ ինչ-որ մեկ հետ ես էլ ձև գիտեմ, վիճաբանություն էլ ունենար, ինքը կարճ ժամանակահատվածում իր բարիությամբ կարար հարթեր ամեն ինչ։ Տենց եմ էլի։